Միացյալ Նահանգները հայ-ադրբեջանական սահմանային ադրբեջանի գործողությունները սադրիչ է ወ라կել։ Պետքարտուղարությունն ակնկալում է, որ Ադրբեջանն անմիջապես դուրս կբերի ձորքերը եւ կհրաժարվի հետագա սադրանքներից։ Հայտարության մեջ սակայն կան նաեւ վիճելի ձևակերպումներ։ Մենք ուրախութիւն հետեւում ենք Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանի երկայնքով իրավիճակին, վիճելի տարածքներում ձորքերի տեղաշարժը սադրիչ քայլ է։ Մենք կողմերին նաեւ կօգնենք արել դեմարկացիայի հարցերին անդրադառնալ բանակցությունների Պետելի վիճելի տարածքներ եւ դեմարկացիայի հարցեր ձեւակերպումների վերաբերյալ աշխնական Երևանի դիրքորոշումը ողջելու համար թերթե EM-ը հարցume ողարկել Հայաստանի արտգործնախարարություն։ Մենք իգիտություն ենք ընթանում մեր միջազգային գործընկերների արձագանքները Հայաստանի հանրապետության սահմանամերձ մարզերում տեղի ունեցող զարգացումների վերաբերյալ եւ կարեւորում ենք Ադրբեջանի զինված ուժերի հետ քաշելու նրանց պահանջները։ Եվրամիությունը եւս ուրشادիր հետեւում է սահմանին տեղի ունեցող իրադարձություններին Ժոզեֆ Բորելը կողմերին կոչ արել համաբերել զսփաացություն եւ ապա էսկալացնել իրավիճակը Ս համանազատման աշխատանքները պետք է լուծվեն բանակցությունների միջոցով՝ ի շահ տեղի բնակչության անվտանգության։ Մենք ողջունում ենք երկու կողմերի միջև տեխնիկական մակարդակով շարունակական շփումները։ Պաշտոնական Թեհրանը կարևորում է տարածաշրջանում կայունության եւ խաղաղության պահպանումը եւ կողմերին կոչ է անում հարգել սահմանները։ Իրանը ուշադրությամբ հետեւում է Հայաստանի եւ Ադրբեջանի ընդհանուր ցամաների վերջին իրադարձություններին եւ հուսով է որ վեճը կլուծվի հնարավոր առորինա շուտ կողմերի խոհեմությամբ եւ խաղաղ ճանապարով։ Կանադայի արտգործնախարարն ընդգծել է, որ մտահոգված են Հայաստանի տարածքներ խุժման մասին հաorthագրություններով։ Կողմերին հորդորում են գլեովին պահպանել նոեմբերի 10-ին ձերբերված հրադադարի պայմանավորվածությունը ինչպես նաև մշտական եւ խաղաղ քարքավորման համար շարունակել բանակցությունները Սահմանային լարվացության ֆոնին Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը Facebook-յան էջում հրապարակել է Հովանես Շիրազի էքսպրոմտ բանաստեղծությունը հայրենի եւ ֆրանսերեն թարգմանությամբ Նանե Մանուկյան ժամը լրտվական